İnce susu. İnce. İnce susu. Gott. Oh, please. Carlo, Inca. Kerem, Asa. Asa, Kerem. Ich habe schon am Menü schnell. Ich habe schon Menü. Ihre Pokerjamanak. Wunsa Gnaze, Wunsa Ege, Wunsa Chahaze. Am Menü. Schaturacher, Kurzare. Chemman, Inke, Urischer Inke. Երկրորդ տղային բանակ ուղարկելու համար ինչ որ մտավախություններ, վախեր չունեի։ Ինչ դե վախենա։ Ոչ մի վախենալ չկար։ Երկու տարիներ անցավ, ես էլ իրա հետ ծառայեցի։ Ես գիտեի հարամսա ծառայում, էլի ծառայում լավ։ Հիմա էլ գիտեմ որ ծառայում։ Սպասում եք միշտ։ Այո, միշտ սպասում եմ։ Գործում է ծառայում Խնձորես գյուղում, շատ լավ անցավ ծառայությունս, համ տղաների կողմից հարգանք, համ սպայական կազմից, հրանտարական կազմից, իմ մտքին էլ կար, որ գնայց ծառայության, համ հայրիկիս մտքին, հայրիկս էլ հասեց, որ տղամ պտի ծառայելի, բայն կոմանդից էլ եկան, ասեցին արդեն քյարամը ծառայել էլ, ինքը չի ծառայելու, հայրիկս ասեց, որ անհնար էլ է, ինքը պտի ծառայի, ինչ չի կամ վախեցին է կամ ինչ-որ մի բան։ Փոքր տղա սեպտի ծառայ ես, փոքր տղա էլ։ Ու համ էլ ես էլ էլի ուզում գնայ ծառայ, որ համ աղբրոս պատիվն էլ բարձր պայեն, պատիվն էլ գնացել է, մի տասորվա ծառայով է, վերանտարի մոտիկացա, ասեցի ուզում պոս գնակ էլի դիրքեր, ասեց մի բան այղի, ասեց դիրքերը կգնանք, ֆրանքերը կտեսնեք էլ։ Նման այդ պարտություն էր, որ այդ հայ ծառայ գայ աղբորս նկարի դիմաց պատվի առնե, որ գնացե բարոխերով էդեմ էլ եկ է։ Խորդ կտամ հետ մարդկանց, որ իրանց հայրենիքն է, իրանց սրբությունը, իրանք պարտադիր պետի գնա, ինձ է չեն տանում, կարեք չէ թե, բայց գնացի, որտև իմ պարտն են, իմ սուրբողը պահեմ։ Դե ես իմ համար սրբություն եմ, հայրենիքն է։ Կապ չունեմ, որ ես խոսքի վիշ ազգ եմ, կամ ես հողի վրա եմ ծնվել, մեծացել, ես հողի վրա եմ ապրել։